Սումգայիթի դատարանից հրապարակված կադրերի ամեն վարքյանն է ուսումնասիրել առևանգված հայ զինծառայողներից մեկի մայրը։ Նեղված է գտել որդուն, բայց ամբողջ սրտով ուզում է հավատալ, միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի գրասենյակի Կարմիր Խաչի հայտնած տեղեկություններին, որ որդու առողջականը լավ է։ Դա ֆլան նորմալ է, լավ է, բժիշկ եկել էր Երևան, իրենք բժշկի հետ խոսել են, ասել են, որ առողջականը նորմալ է։ Տիկնոջ ձայնը փոխել ենք իր խնդրանքով, չնայած որդու մասին խոսելիս ձայնը առանց մոնտաժի էլ այլայլվում է։ Եթե անգամ չլինեին պաշտպանության նախարարության հրապարակած լուսանկարները, որոնք ապացուցում են, որ երկու հայ զինծառայողներին ադրբեջանցիները գողացել տարել են մեր ինքնիշխան տարածքից, մոր սիրտը գիտի, իր որդին մոլորվողը չէր։ Իրանք հաստատ չեն մտել, իրանք մեր տարածքում են եղել, տարածքին լավ տեղյակ են իրանք, ոչ մի կերպ հնարավոր չէ, որ իրանք շեղված լինեն։ Անգամ ամենամառախլապատ օրերին է որդին դիրքեր հաց տարել ու վերադարձել անվնաս, իսկ մայիսի 26-ին Սյունիքի երկնքում ամպ չի եղել։ Հայաստանի սուվերեն տարածքից առևանգված հայ զինծառայողները Ադրբեջանում այսօր են դատապարտվել 11.5 տարի ազատազրկման։ Սումգայիթի ծանր հանցագործությունների դատարանում է հրապարակվել դատավճիռը։ Հարություն Հովակիմյանին ու Կարեն Ղազարյանին մեղադրանք են ներկայացրել Ադրբեջանի պետական սահմանը խախտելու և ուրիշ ծանր հանցագործությունների, այդ թվում ահաբեկչության կազմակերպման համար։ Նրանց սպառնում էր մինչև 20 տարվա ազատազրկում, բայց դատարանը ընտրել է հենց 11.5 տարին, հավանաբար համապատասխանեցնելով վճիռը Հայաստանում դատապարտված սահմանախախտ ադրբեջանցու դատավճիռի հետ։ Մայիսի սկզբին էր Հայաստանի սահմանը հատած երկու ադրբեջանցի զինծառայողներից մեկը դատապարտվել 11 տարի 6 ամիս ազատազրկման, իսկ պղնձամոլիբդենայինի պահակին սպանած նրա ընկերը ավելի ուշ ազատազրկվել էր 20 տարով։ Գերեվարված ու այսօր ազատազրկված հայ տղաներից մեկի մայրը, որի հետ զրուցել ենք, կասկած չունի, Բաքուն փորձելու է իր երկու մարդասպան ահաբեկիչներին փոխանակել առևանգված հայ տղաների հետ։ Ամենաշատը աշխարում մայրը ուզում է օր առաջ գրկել որդուն, բայց միևնույնն է, ասում է, արդար չի լինի այդպիսի փոխանակումը։ Վստահ ենք, որ իրանք այդ նպատակով են երեխեքին, այսինքն փոխանակելու նպատակով են էլի, հարությունին ու կարելին տարել, առևանգել, ուղղակի արդար չի, որ երկու անմեղին, երկու հանցագործի հետ փոխանակել։ Լավ կլինի բոլոր գերիներին էլ իրանց հետ վերադարձնեն։ Եվ այս նրանք մեզ կներեն մի ամիս երկու ամիս ավելքերության մեջ մնալու համար։ Բոլոր հայ գերիներին չի վերադարձնում Բաքուն ու նրանք բանտերում սպասում են արդեն ոչ թե 1-2 ամիս, այլ 1-2 տարի։ Ստացվում է, որ որևէ ջանք, որը գործադրվում է, չի երևում կամ իրականում չի գործադրվում։ Խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահը հիշեցնում է, նոյեմբերի 9-ի հայտարարության պահանջն է բոլոր գերիների անհապաղ ազատ արձակումը։ Եթե հայկական կողմը 100%-ով կատարել է այդ պահանջը, իսկ Ադրբեջանը ոչ, Նիկոլ Փաշինյանը ինչու է այլ թուղթ ստորագրում կամ առհասարակ մասնակցում բանակցություններին։ 21-րդ դարում հայ գերիները դարձել են քաղաքական առևտրի առարկա։ Թովմասյանի կարծիքով Հայաստանը պետք է կոշտ դնի գերիների վերադարձի հարցը եւ հրաժարվի որևէ բանակցությունից, քանի այդ հարցը լուծված չէ։ Այլապես պնդում է ֆանտաստիկայի ժանրից է որևէ հայի նկատմամբ Ադրբեջանից արդարադատություն ակնկալելը։ Լարա Արաքելյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Իրինա Գևորքյան, Հայլուշ։